Հայերս այն փոփոխությունները, որոնք հոկտեմբերից հետո գցել եղել են այս ռազմավարությունում, վերաբերում էին նրան, որ հիմա շատ թիրախային ունենք այսպես փոքր հավելված, որը ցույց է տալիս, թե որ միջոցառումները եւ որ գործիքները հասանելի են կամ թիրախային են լինելու միկրոյի համար, որը որ փոքրի, միջինի եւ հա երփոքրի հստակ տարանջատում կա։ Այդ տեսանկյունից երևի ավելի մոտեցել եմ ձեր դիրքորոշմանը։ Ոլորտային չէ իրականում, բայց ոլորտային ուղղվածությունն են գործիքները, այսինքն եթե մենք դիտարկում ենք որոշակի գործիքներ, ու ենթադրենք երաշխարությունների դրամատիկ մետը թիրախավորում ենք արտադրությունը, որոշ այլ գործիքներում թիրախավորում ենք գյուղատնտեսությունը, որոշ գործիքներում թիրախավորում ենք նորարարություն ու ներդրումները, այսինքն գործիքները թերևս ուղղվածություն ունեն, թե չափի, թե ոլորտային առումով։ Այսպես փորձել ենք ձեր մտահոգությունը փարատել եւ նաեւ այդ լայն PMZ հասկացությունը բավարարել ու յուրաքանչյուր տնտեսվարողի համար հասկանալի դարձնել իրեն ինչ է ուղղված լինելու, իրեն ինչ է հասանելի լինելու այդ ողջ միջոցառումների բազմությունից։